Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Չպետք է այս իրավիճակում քվեարկել Եվրոպական միություն գնալու ցանկությունների այդ ժողովածուն, որը ոչ այլ ինչ է, քան կենացների ժողովածու։ Ինչու՞։ Որովհետև Եվրոպական միությունում մեզ չեն սպասում, Եվրոպական միության որևէ պաշտոնյա չի հայտարարել, որ Հայաստանը կարող է ունենալ եվրոպական ապագա։ Հայաստանի տնտեսությունը ամբողջությամբ կախված է Եվրասիական տնտեսական միության կախվածություն ընդեղից։ Էլ չեմ ասում, որ եւ Օվերչուկի, եւ նույնիսկ Ռուսաստանի դեսպանի Հայաստանում շուրթերով ասվել է, որ անհնար է լինել եւ ԵՄ-ում, եւ ԵԱՏՄ-ում։ Ինչքան պետք է չսիրել սեփական պետությունը, որ այս իրավիճակում խելամիտ քաղաքական չեզոքություն պահպանելու փոխարեն հակառուսական ու պրոուկրաինական, պրոարևմտյան ելույթներ ունենալ։ Իօգուտ, մենք Ուկրաինայի ժողովրդի հետ ես ոչ մի խնդիր չունեմ։ Բայց Ուկրաինայի այսօրվա վարչակարգը Զելենսկու գլխավորությամբ, հիշում եք ինչպես է իրան պահել 44-օրյա պատերազմից հետո։ Կիևի փողոցները զետեղված էին Ալիևի շնորհավորանքներով եւ Շուշիի գրավման պաստառներով։ Ու այդքանից հետո դու ինչա չէ, ինչա թե արևմուտքին դուրը պետք է գաս, որ Ռուսաստանի հանդեպ երկու հատ ծղրտոց ավել ես արել, քու պետության անվտանգությունը դնում ես ամբողջության վտանգի տակ։ Երկրորդ, շատ կարևոր բան է, դրա մասին նաև մեր հարգարժան քաղբանտարկյալ իմ ընկեր Աշոտյան Արմենն է իր Facebook-յան էջում գրել։ Տեսեք, շատերին թվում է, ասում են, դե սա Նիկոլը կթռնի էլի Պուտինի գիրկը, կգնա դեպի Մոսկվա, նախ ասեմ, որ Մոսկվան արդյունքներին չի հավատում, սա ակնհայտ է։ Երկրորդը, ես այն կարծիքին չեմ, որ նիկոլիզմը թռնելու է Ռուսաստանի գիրկը, ասեմ ինչու։ Քանի դեռ ուկրաինական ճգնաժամը ամբողջությամբ չի ավարտվել, Հարավային Կովկասի ապագայի հետ կապված, նաև ազդեցության գոտիների, դեռևս վերջնական որոշում չկա։ Եվ դա լավ հնարավորություն է, ճակերտավոր լավ հնարավորություն է թուրք արևմտյան պրոեվրոպական ուժերի համար կամ թուրք գլոբալիստական ուժերի համար, որպեսզի իրենք այստեղ ավարտին հասցնեն իրենց ծրագիրը։ Ո՞րն է իրենց ծրագիրը։ Դա միջին միջանց ծրագիրն է։ Ընդամենը մի ամսից էլ քիչ ժամանակ է մնացել, կենտրոնական ապրիլի 3-ին 4-ին Կենտրոնական Ասիա, Եվրոպական միություն այդ համագործակցության համաժողովն է լինելու, իսկ դրա մասին դեռևս պաշտոնյաները շատ եւ արևմտյան ասել են, կարծեմ Օբրայենն էլ է դրա մասին ասել, որ իրենց պետք է միջին միջանցքը, որպեսզի Կենտրոնական Ասիայի երկրներից շրջանցելով Ռուսաստանը, այդ ճանապարհը Ադրբեջանով, Հայաստանով, Թուրքիայով տանեն դեպի Եվրոպա։ Միջին միջանցք ծրագիրը դա թուրք արևմտագլոբալիստական ծրագիր է, որը չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, եւ նրանք էլ ուզում են Հայաստանին ընդգրկեն այդ պանթուրանական ծրագրի մեջ։ Իսկ Նիկոլ Փաշինյան, դուք կարող եք ինձ ասել, իսկ Նիկոլ Փաշինյանն ինչ կապ ունի։ Ասեմ։ Նյու Յորքում ելույթի ժամանակ Նիկոլ Փաշինյանն է իր բերանով հայտարարել, որ Հայաստանը կարող է լինել միջին միջանցքի ծրագրի մաս։ Դուք հասկանում եք միջին միջանցքն ինչ է։ Միջին միջանցքը դա թուրքական շահերի սպասարկման ծրագիր է։ Կարող եք ասել, իսկ ո՞րն է Հայաստանի շահերից բխում։ Հյուսիս-հարավը, սիրելի բարեկամներ։ Երբ որ Հնդկաստանից գալիս է Պարսկաստան, Պարսկաստանով Հայաստանով, Վրաստանով, Փոթիով գնում է Ռուսաստան։ Հյուսիս-հարավն է մեր ռազմավարական ծրագիրը։ Եվ այստեղ մեր բնական շահերը համընկնում են Մոսկվայի եւ Թեհրանի հետ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ես մեկ անգամ չէ, որ ասել եմ, որ Հայաստանը պետք է ոչ թե գնա արևմուտքից հովանավորներ փնտրի, որովհետև արևմուտքը չի էլ գալու ստեղ, չի էլ գալու։ Արևմուտքը այստեղ իր շահերի պաշտպան եւ նայող նշանակել է Թուրքիային։ Եվ նիկոլականները սրա մասին շատ լավ գիտակցում են։ Պատահական չէ, որ նիկոլական երիտասարդ փոխարտգործնախարարը հայտարարում էր, որ Թուրքիան կարող է կամուրջ լինել Երևանի եւ Բրյուսելի միջեւ։ Իսկ Թուրքիայի ծրագրերը չեն փոխվել 100 տարուց առաջ։ Դեռևս 1915 թվականի հոկտեմբերի 31-ին թուրքական զինվորական նախարար Էնվեր Փաշան թուրքական երրորդ բանակային կորպուսի հրամանատարին հրահանգել է գրավել Ղարաբաղը, որպեսզի ճանապարհ հարթի դեպի Բաքու։ Դեռևս 1906 թվականին երիտթուրքական կառավարության ղեկավարներից Բեյադին Շաքիրը, 13 թվականին դոկտոր Նազիմը խոսել են Արևելյան Հայաստանը գրավելու համար մասին, շատ հստակ, որպեսզի, մեջբերում եմ, Կովկասի թուրքերին, իրանց եղբայրներին հանել ռուսական ազդեցությունից եւ ռուսական լծից։ Եւ դրա համար միակ խոչընդոտը ըստ դեռևս 100 տարի առաջ եղել են հայությունը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը ու արևմուտք, դեպի արևմուտք գնալու անվան տակ տանում է դեպի Անկարայի հովանոց, դեպի Թուրքիայի տակ։ Մեր տարածաշրջանում չկա մեծ ընտրություն, կա երկու ընտրություն. կամ Ռուսաստանի դաշնակիցն ես, կամ Թուրքիայի նոքյարը։ Հայաստանում պետք է լինի կամ ռուսական ռազմաբազան, կամ թուրքական բանակը։ Եվ այո, ռուսական ռազմաբազան է եղել 30 տարի ամենագլխավոր երաշխավորը, որը փրկել է Հայաստանը թուրքական ինտերվենցիայից։ Ես երեկ շատ մանրամասն այդ հարցին անդրադարձել եմ։ 90-ականների սկզբին 3 անգամ Ռուսաստանը թույլ չի տվել եւ կանխել է թուրքական բանակի ներխուժումը Հայաստան։ Առաջին անգամ եղել է դա 92 թվականի մայիսին, երբ որ մարշալ Շապոշնիկովը ասեց, որ եթե Հայաստանի վրա մի հատ արկ ընկնի, դա կլինի երրորդ աշխարհամարտի սկիզբը, եւ դրա մասին խոսում են ոչ միայն ռուսական աղբյուրները, այլ նաև այն ժամանակվա Հունաստանի Հանրապետության դեսպանը Հայաստանում իր հուշերի մեջ։ Երկրորդը եղել է 93 թվականի փետրվարին եւ գարնանը, երբ որ Պավել Գրաչովը այցելում է Անկարա եւ շատ հստակ ասում է, որ Ռուսաստանը թույլ չի տա Հայաստանի Հանրապետության սահմանների փոփոխություն, եւ երրորդը 93 թվականի հոկտեմբերին էր, սեպտեմբեր-հոկտեմբերին էր, երբ որ Ռուսաստանում տեղի էր ունենում ներքին պայքար Խասբուլատովի կողմնակիցների եւ Ելցինի կողմնակիցների միջեւ։ Եվ երբ որ Անվտանգության խորհրդի նիստում Թուրքիայի վարչապետ Տիկին Չիլլերը հայտարարում էր, մեջբերում եմ, որ Ելցինի, ասենք, իշխան Ռուսաստանի այս բանը կարելի է օգտագործել չափավոր հարված Հայաստանին հասցնելու համար։ Եվ նույն այդ ժամանակաշրջանում Հայաստանում զինված ուժերը թիվ 1 են ստացել։ Ո՞վ ա եղել Հայաստանի Հանրապետության ամենաարդյունավետ դաշնակիցը։ Դրա մասին շատ պարզ նշել է մեր կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը։ Բոլոր հարցերով հանդերձ Հայաստանը Ռուսաստանից ավելի արդյունավետ դաշնակից չի ունեցել, չունի եւ չի կարող ունենալ։ Կրկնում եմ, Ռուսաստանի հետ դաշնակցության այլընտրանքը Թուրքիայի տակ, թուրքական աշխարհի մաս դառնալն է։ Ինչ է այսօր անում է նիկոլիստական ռեժիմը։ Սա է հստակ, ավարտեմ, հարցերը կտաք, ոչ մի խնդիր չկա։ Սա շատ հստակ է։ Եվ սա մենք պետք է գիտակցենք։ Եվ ամենակարևորը, Հայաստանը այս ՀԱՊԿ-ից դուրս գալի թեման, ՀԱՊԿ-ում սառեցնելու թեման, սա կատարյալ հիմարություն է։ Սա դեմ է Հայաստանի պետական շահերին։ Ինձ շատ դեպքերում ասում են, որ դուք կլինեք ինչ անեք, որ մենք կլինեինք, առաջին նախ տես բան չէր լինի, երկրորդ առաջին քայլերից մեկը կլիներ ՀԱՊԿ վերադառնալը, ակտիվ աշխատանքը ՀԱՊԿ-ում եւ Ռուսաստանի հետ նոր դաշնակցային ավելի խորը համագործակցության ստորագրումը։ Որովհետև Ռուսաստանն է եղել եւ Հայաստանի անվտանգության երաշխավորներից մեկը։ Եվ այն ինչ որ հիմա Հայաստանում կատարվում է, դա թուրք գլոբալիստական պլան է, որպեսզի Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը զրոյացնելով, բայց դա փաթեթավորում են Ռուսաստանի գուբերնիա չդառնալու բանով, էլի, այն գեղեցիկ ականջահաճո կոնֆետի մեջ։ Այդ ո՞րն է գուբերնիան, որ ամենաէժան գազն ենք վառում տարածաշրջանում, որ տարածաշրջան, որ միակ երկիրն ենք եղել ԱՊՀ-ում, որ Իսկանդեր ունենք, որ 50,000 տոննա ջրի զենք է միայն Սերժ Սարգսյանի ժամանակ Ռուսաստանը մեզ տվել, որ Եվրասիական տնտեսական միության անդամության հաշվին միլիարդավոր դոլարներ են գալիս Հայաստան, Էդ ով է ընդունել ԵԱՏՄ որոշումը։ Այն ժամանակ, որ Սերժ Սարգսյանը ընդունեց ԵԱՏՄ անդամակցման որոշումը, բոլորը ձեն ձենի տված ասում էին. մի գիշերվա մեջ սա Հայաստանի ինքնիշխանության դեմ է, բայց ոնց որ ԵԱՏՄ-ի տված փողերից ոնց որ ոչ մեկ չի հրաժարվում։ Ու այսօր այդ տնտեսությունը եթե շրջում է, դա նախ եւ առաջ նախագահ Սերժ Սարգսյանի ԵԱՏՄ անդամակցման որոշման արդյունքում է եղել։ Ու դրա հետևանքով է։ Մենք ամենևին կոչ չենք անում այլ քաղաքական կենտրոնների, այդ թվում նաև Արևմուտքի հետ հարաբերությունների խզման, ամենևին ոչ։ Պետք է աշխատել նաև ամերիկյան նոր ադմինիստրացիայի հետ, որը ունի, ի տարբերություն նախկին ադմինիստրացիայի, ավելի ազգային պահպանողական բովանդակություն, առնվազն դրա մասին հայտարարվում է։ Պետք է աշխատել Բրյուսելի հետ, բայց պետք է հստակ գիտակցում լինի, գործընկերը մի բան է, դաշնակիցը լրիվ այլ բան է։ Եվ չմոռանանք, որ Միացյալ Նահանգների նոր ադմինիստրացիան, ըստ Բլումբերգի, Բլումբերգն է այդ լուրը հրապարակել, դիմել է Ռուսաստանին, որպեսզի նա միջնորդ հանդիսանա Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև բան այդ ատոմային ծրագրի այդ բանակցությունները իրականացնելու համար։ Բայց այդ արևմտամոլները, որ գոռում են, «Օ, վсё, Ռուսաստանը պարտվեց, վсё, պրծավ, իզոլյացիայի մեջ է, գնաց, էսա գալու են», ո՞ւր է։ Ռուսաստանը ոչ միայն չի պարտվել, այլ նաև Ռուսաստանը այս տարիների ընթացքում իր դերակատարումը բարձրացրել է եւ շարունակելու է ունենալ իր առանցքային դերակատարումը Հայաստանում եւ Հարավային Կովկասում, ավելի ճիշտ։ Բայց քանի դեռ աշխարհի երկրորդ Պոտսդամ չի եղել, նոր աշխարհակարգ չի հաստատվել, շատ մեծ է վտանգը, որ նիկոլիստական ռեժիմը կփորձի օգտվելով այս լուֆտից Հայաստանը տանել դեպի թուրքական վիլայեթացում։ Սա չպետք է թույլ տալ։